Ձեր մի դիտարկմանը կուզեմ անդրադառնալ։ Ասացիք, եկեղեցին իրեն այնպես չի պահում, ինչպես պահում է Արցախի ղեկավարությունը։ Ինչ պետք է աներ Արցախի ղեկավարությունը, որը չի արել ըստ ձեզ։ Ես ավելի հեշտ է ասել հակառակը, տեսեք, առնվազն Արցախի ղեկավարությունը հունվարի 1-ին պետք է դիմեր Արցախի ժողովրդին։ Եթե ես սխալվում եմ, ասեք դու սխալվում ես։ Սամվել Շահրամանյանը վախենում է խոսել իր ժողովրդի հետ, ապա ինչու այդ մարդը դե յուրե հա զբաղեցնում Արցախի նախագահի պաշտոնը, եթե Արցախի նախագահ դա նաև մարդկանց առաջնորդող անձն է։ Հիմա եթե դու որոշակի լծակներ չունես ֆինանսական կամ կառավարական, բայց ամեն դեպքում դու մնում ես Հայաստանի Արցախի թիվ 1 պաշտոնյան, հա, եւ դու պետք է քո ժողովրդի հետ խոսես, դու չպետք է ինչ-որ անհաջող, այսպես ասենք, ֆարմուլիրով կաներով որոշակի գործողությունները պարփակես եւ հետո փորձես ինչ-որ տակից դուրս գալ, հա։ Չէ, դու Արցախի առաջնորդն ես, դու պետք է խոսես քո ժողովրդի հետ, պետք է ինքես 3 ամսվա մեջ պետք է զանգեր օրինակ զոհվածների ընտանիքներին, ինչ-որ, եթե ելեմ ասեմ, գումարային ինչ-որ հնարավորություններ չունի, առնվազն ուշադրության ինչ-որ խոսքեր, կարեկցանքի խոսքեր ասեր, այսինքն մարդկանց տներ, հա, հոբան չի։ Եթե Արցախի այդ առաջնորդին, Արցախի խոսքը մեն Շահրամանյանի մասին չէ, շապետ նախարարի մասին է գնում, պատգամավորների մասին է գնում։ Եթե նրանց կանգնեցնում են Հայաստանում ընտրության առաջ, եթե խոսեք, Հայաստանը կներքաշեք պատերազմի ու վտանգի մեջ, այդ դեպքում ինչ պետք է անեն։ Գիտեք, պատերազմի ժամանակ նույն Ռոբերտ Քոչարյանն էլ ուլտիմատումներ անում 1992-ից 1994-ը, որ աշխարհը դեմ է, որ Ռուսաստանը յոսի մոթերը կփագի եւ չգիտեմ ինչ, հայտնի է այդ Քարբաճարյան, ուրեմն ժողովը որ կար, հա, եւ ավելի մեծ շանտաժ էին ենթարկում նույն Ռոբերտ Քոչարյանին եւ իր թիմակիցներին, բայց ամեն դեպքում այդ ժողովից հետո գնաց եւ գնացին ազատագրեցին Աղդամը ենթադրենք եւ մնացած տարածաշրջանները։ Այսինքն, եթե դու վախկոտ ես, եթե դու վախենում ես կամ քեզ կարող են վախացնել, հա, ուրեմն դու սխալ պաշտոնի ես։ Ամեն դեպքում եթե խոսքը գնում է Արցախի մասին եւ մնացած, չգիտեմ, ինչ-որ այլ բաների մասին, եթե քո համար Արցախը բացարձակ արժեք չի, որի համար դու կարող ես նաեւ տուժվես, հա, ուրեմն դու սխալ պաշտոն ես, ոչ մեկ քեզ չի ստիպում լինել Արցախի նախագահ, պետնախարար, սովորական նախարար, ԱԺ-ի խմբակցության ղեկավար, նախագահ եւ այլն։ Այսինքն դու ունես առաքելություն, այդ առաքելությունը ոչ վերջ պետք է տանես, այլապես մի մտ այդ առաքելության տակ, բայց եթե դու մտել ես մի բանի տակ, որը չես ուզում անես, ժողովրդը դա իրականում զգում է եւ մենք, ես ցավում եմ էլի այդ մարդը համար, որպես միայն դրական բաներ է լսել ժամանակին իր մասին, բայց ներկապային ինքը վստահություն ընդհանրապես չունի որևէ, այսպես ասենք, արցախյան շրջանակներին, բացի երևի իր մոտ շրջապատից, եւ սա իրոք ողբերգություն է, որովհետեւ ելեմ ասում, դու առաջնորդ կարող ես լինել ոչ միայն այն ժամանակ, երբ որ դու ունես շքախումբ, երբ որ դու ունես ախրանա, դու ունես, չգիտեմ, քեզի ենթարկող նախարարներ, բանակ, ֆինանսական միջոցներ ստիրապելում, առաջնորդը դա այն մարդն է, ովքեր տանում է մարդկանց իր հետևից, եւ այստեղ է հիմնական խնդիրը։ Եթե դու վախենում ես չեղարկել, հա, քո իսկ հրամանը, եւ դու այդպես էլ հրապարակավ չեղարկեցիր, եւ գիտեք, շատ անհաջող կներեք բառս համար կրոդիտներ դաշտի մեջ մուծրեցին, որ ես իմ ինչ որ սենց բաներ կան, որ մենք չենք կարող, բայց կարող ենք եւ այլն, կա Արցախի սահմանություն, որ ասում եմ, յուրաքանչյուր հրամանագիր ուժի մեջ է մտնում հրապարակվելուց, եւ դու ինչ էլ հիմա խոսաս, չեղարկված, այլ ձեւի չեղարկված, թակունա չեղարկված, ես իմ ինչ որ մորկուրի տունն է այդ, ես իմ չեղարկվածություն, դու հրապարակավ դա չես չեղարկել։ Ավելին, ես էլ եմ ասում, այդ հայտարարությունը շարունակվեց, դու հունվարի 1-ին, հա, դեկտեմբերի 31-ին քո ժողովրդին ուղերձով չես դիմել, դա էլ է քեզ Փաշինյանը արգելում։ Այսինքն ի՞նչն է խնդիրը, ո՞ր է Արցախի տեղեկատվական շտաբը, հա, ո՞ր է որևէ պետական կառույց, որը ինչ-որ բան կարող է ասի, ոչ։ Եվ էլի վերադառնանք եկեղեցուն, միակ էլի կառույցը, որը էլի ինչ-որ խոսք է հանում, դա Արցախի թեմն է, որը այսօր մի քանի որը այսօր բան է անելու, պատարակ է մատուցելու, Սուրբգայն է, ուրեմն, վանքում, պարզ է, որ խորհուրդը Քրիստոսի ծնունդն է, հա, բայց ամեն դեպքում կրկին մենք գոնե կարդում ենք լրատվության մեջ, որ Արցախի, Արցախ բառը ինչ-որ ձևի կա,
Ուրեմն եմ ասում, եթե դու չես կարողանում, հա, այդ առաջնորդի բերը տանես, ավելի լավ է հրաժարական տուր, այնքան խայտարակվել պետք չի։ Ավելին ասեմ, այս տեմպերով շարունակվելով մենք այսպիսի ղեկավարությունով լրարկած, հա, մենք կարող ենք ընդհանրապես մոռանալ ապագայում Արցախի վերադարձը եւ Արցախ վերադառնալու համար։ Իսկ բոլորը պետք է հիշեն, որ եթե Արցախի տարածքում հայ չապրի, ինչքան էլ Հայաստանը հզորանա, ինչքան էլ ապագայում լավ ղեկավարություն գա, Արցախը ետ վերցնելու, վերադարձնելու շանսերը զրանում են, եթե չկա այնտեղ հայ, չկա նաև, այսպես ասենք, առիթ մտնել Արցախ եւ պաշտպանել այդ մարդկանց իրավունքները, պաշտպանել այդ մարդկանց անվտանգությունը։ Այո, եւ տեսեք, վեհապարը չպետք է լինի Արցախի նախագահից ավելի շատ Արցախ սիրող, հա, սա էլի նոնսենս է, բայց ամեն դեպքում ունենք այն, ինչ ունենք, չգիտեմ, ես իրանք չունեմ ինչ-որ խորհուրդներ տամ կամ ստաբության կոչեր անել, բայց ամեն դեպքում այն մարդկանց հետ, ովքեր գոնե հիմա ինչ-որ ձևի պաշտոնով, հա, կապված են Արցախի հետ, ես ամեն դեպքում մարդկանց խորհուրդ կտայի արտահայտվել, հակառակ դեպքում շատերի մոտ արդեն տպավորություն է ստեղծվում, որ իրենք իրոք, այսպես ասենք, պարտվել են, իվրեք սպիտակ դրոշները թափարել են Նիկոլ Փաշինյանի դեմ, ինչը իմ կարծիքով հայտարարություն է, եւ Արցախցին, Արցախում ապրող հայ, երբ միշտ եղել է մեզ համար օրինակ այն մարդուն, որը բոլոր դժվարությունները անցնելով, դիմանալով երբեք չի հանձնվել, եւ իմ խոսքս ուղղակի ուղղում եմ Արցախի պաշտոնյաներին, մեզ հակառակ չհամոզել։